քննարկում ենք հարց համար 14-ը Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծ զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովանիսյան։ Խնդրեմ, պարոն Հովանիսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, առաջարկվող նախագծով հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու վերաբերյալ նախագծով առաջարկվում է ավելացված արժեքի հարկի վերադարձի ժամանակաշրջան նախատեսել ամսական յուրաքանչյուր հաշվետու ամիսը գործող եռամսյակի փոխարեն։ Նպատակ ունենալով կատարելագործել ավելացված արժեքի հարկի վճարման ընդհանուր գործընթացը, նշված առաջարկը հնարավորություն կտա տնտեսվարողներին չսպասել մինչև եռամսյակի ավարտը և ամսական արդյունքներով հետ ստանալ սահմանին վճարված կամ ներքին տնտեսության մեջ վճարված ավելացված արժեքի հարկի գումարները։ Առաջարկվող կարգավորումներով յուրաքանչյուր ամսվան հաջորդող յուրաքանչյուր ամսվա վերաբերյալ ներկայացված ավելացված արժեքի հաշվարկի հաջորդ օրը տնտեսվարողները կարող են ներկայացնել ավելացված արժեքի հարկի վերադարձի վերաբերյալ դիմումներ։ Գործող կարգավորմամբ նշեմ, որ այդ ժամկետը յուրաքանչյուր եռամսյակին հաջորդող ամսվա 21-ի դրությամբ է։ Սա նույնպես լավ հնարավորություն է ավելի արագ տնօրինել գումարները։ Նշված կարգավորումը նպատակ է հետապնդում ավելի պարբերաբար և ավելի արագ հնարավորություն տալ տնտեսվարողներին տնօրինել շրջանառու միջոցները և այն ներարկել դեպի տնտեսություն։ Միաժամանակ պարզեցված ընթացակարգով ավելացված արժեքի հարկի վերադարձի եռամսյակի համար նախատեսված 40 միլիոն դրամ սահմանաչափը նախատեսվում է յուրաքանչյուր ամսվա համար և ըստ այդմ, ըստ էության, եռամսյակային կտրվածքով այդ հնարավորությունը պարզեցված ընթարկով հարկի գումարներ ստացող տնտեսվարողների համար եռապատկվում է։ Նախագծի վերաբերյալ առարկություններ և դիտողություններ չեն եղել, խնդրում եմ հաստատել։ Հարգել գործընկերներ, ուզում եմ նաև ընդգծել, որ 2018 թվականի դրությամբ այս համակարգը գործում էր 6 ամսյա տրամաբանությամբ և ինչն է իմաստը, երբ որ ընկերությունները արտահանում են արտադրանք, մեր օրենսդրությամբ ավելացված արժեքի հարկի չափով գումարը վերադարձվում է տնտեսվարողին։ 2018 թվականի մայիսի դրությամբ այս պրոցեսը հետևյալն էր, որ գումարը վերադարձվում էր 6 ամիսը 1, բայց 2018 թվականի մայիսի դրությամբ մենք ունեինք մոտավորապես 100 միլիարդ դրամի պարտք, եթե ես թվերը ճիշտ եմ հիշում, տնտեսվարողներին նախկինից կուտակված պարտքեր ավելացված արժեքի հարկի վերադարձի։ Նախ մենք առաջին փուլով բավականին էականորեն մաշեցրինք այդ գումարը, այսինքն չվերադարձված գումարները վերադարձրինք, հաջորդ փոփոխությունը, որ արեցինք, մենք այս ցիկլը փոխեցինք եռամսյա ժամկետի, դա կարծեմ 2019 թվականին էր, այն ժամանակ մենք հայտարարեցինք, որ պետք է հասնենք նրան, որ գումարները վերադարձվեն ամենամսյա կտրվածքով, և հիմա մենք արդեն մեր խոստմանը համաձայն վերադառնում ենք արդեն ամենամսյա վերադարձի փուլին։ Ինչ է նշանակում սա տնտեսվարողի համար։ Նախկինում այդ գումարները 3 ամիս, 6 ամիս, դե յուրե ըստ էության, որը վերադարձի ենթակա գումար էր, բայց տնտեսվարող այդ գումարը չէր կարողանում տիրապետել, օգտագործել, ներդնել, որովհետև դա իր մոտ չէր, այսինքն գիտի, որ ինքը գումար ունի, բայց այդ գումարը իր մոտ չէր։ Հիմա ամեն ամիս վերադարձի ենթակա գումարը կվերադարձվի և շրջանառու միջոցները տնտեսվարողների կավելանան օրենքի ընդունման պարագայում, և էլի ուզում եմ ընդգծել, որ սա մեր նախկինում ստանձնած պարտավորության և խոստման կատարում է, որը չափազանց կարևոր է, և ըստ էության ավելացված արժեքի հետ կապված թեման, որը տասնամյակներով շարունակվել է, գոյություն է ունեցել, մենք այսպիսով լուծում ենք և ավարտում ենք այս պրոցեսը։ Խնդրեմ հարցեր։ Ես թվերի մեջ չսխալվեցի, չէ, պարոն Հովանիսյան։ Պարոն վարչապետ, մինչև եռամսյակին անցնելը տնտեսվարողների նկատմամբ ԱԱՀԻ գծով պարտավորությունը շատ ավելին է եղել, 2018 թվականի դրությամբ մոտ 200, եթե չեմ սխալվում, 60 միլիարդի սահմաններում։ Ընդհանուր 19 թվականի ընթացքում վերադարձված գումարների չափը կազմել է 175 միլիարդ, իսկ 20 թվականի ընթացքում 139 միլիարդ դրամ։
Համեմատության համար ցանկանայի նաև նշել, որ 2020 թվականի առաջի երկու ամիսներին, հունվար-փետրվար ամիսներին, միայն ԱՀԻ գծով վերադարձված գումարները կազմել են 18 միլիարդ 518 միլիոն դրամ, իսկ 21 թվականի հունվար-փետրվար ամիսներին 21.7 միլիարդ դրամ։ Շնորհակալություն։ Այսինքն մենք ես հիշում եմ, որ 2019 թվականին մենք արդեն չունեինք ժամկետանց վերադարձի ենթակա գումարներ եւ արդեն անցել էինք պլանային ռեժիմի, ըստ էության 230 միլիարդ դրամի կարգի գումարը, որը նախկինում կախված էր տնտեսության վրա, այսինքն դուրս էր բերված տնտեսությունից, մենք կամաց-կամաց վերադարձրեցինք եւ 19 թվականից ընդամենը ընթացիկ պրոցեսների մեջ ենք եղել, այսինքն ժամկետանց պարտավորություններ չենք ունեցել, շատ կարեւոր ընդգծում եւ արձանագրում է։ Խնդրեմ այլ դիտարկումներ, հարցեր, համեցեք, պարոն Գրիգոր։ Ավելացնեմ, պարոն վարչապետ, որ անցած տարի ես հիշում եմ, որ 42 միլիարդի չափով էլ հին պարտք ենք վերադարձրել ԱՀԻ մասով։ 19 Համեցեք, պարոն Հովանես։ Պարոն Գրիգորյանի նշած դիտարկման վերաբերյալ նշեմ, այո, 2019 թվականին սկսած ամբողջ գործընթացի արդյունքում 42.6 միլիարդ դրամ հեշտացված ընթացակարգով նախկին պարտքերը վերադարձվել է տնտեսվարողներին։ Եվ միջինացված, պարոն վարչապետ, ամսվա կտրվածքով տնտեսվարողների նկատմամբ պետության պարտքը կազմում է մոտ 70 միլիարդ դրամ, ընդ որում մենք վերջին ամիսներին արձանագրել ենք ամենացածր պարտքը երբևէ ունեցած պետության կողմից հավիճարողների նկատմամբ, մոտ 68 միլիարդ դրամ։ Իհարկե այդ թիվը յուրաքանչյուր ամիս փոփոխվում է, իսկ 70 միլիարդը դա միջինացված պարտքի չափն է, որը կայունություն է պահպանում վերջի ամիսների ընթացքում։ Շնորհակալություն։ Համեցեք։ Պարոն վարչապետ, այդ դեպքում մեծ պատկերից էլ խոսենք, որովհետև սա իրականության մեջ մասնավոր հատվածի համար միջոցների ներգրավման ծախսերի էական կրճատում է, որովհետև նախորդ տարի մենք նաև շահութարքի կանխավճարի ձևը և չափը փոխեցին կանխավճարի իրականացման, որի նպատակը նույնպես կայանում էր հետևյալում, որ այնուամենայնիվ մաքսիմալ ինչ գործիքակազմ ունեցել ենք, լիկվիդայնությունը տնտեսության մեջ թողելու հնարավորություններն ձեռնել ենք։ Դա ինչի է դա բերում։ Դա բերում է նրան, որ այդ ցանկացած երամսյա, վեցամսյա կամ մեծ կանխավճար շահութարկի, դա մենք պարտավոր ենք հաշվել որպես վարկային միջոց, որը եթե մենք այս բարեփոխումները չենք իրականացնում, ըստ էության վարկային միջոց էր համարվում կամ դեպոզիտի դիմաց չստացված եկամուտ տնտեսավարողի համար, եւ ես իմաստով ես կարծում եմ վերջի երկու տարում բավականին լուրջ բաներ ենք փոփոխել, որպեսզի այդ միջոցների ներգրավման ծախսերը ըստ էության չեզոքացվի մասնավոր հատվածում։ Դուք նկատի ունեք, որ եթե այդ գումարները ըստ էության եթե չվերադարձվեին, մարդիկ ստիպած են լինելու գնալ բանկից վարկ վերցնել կամ որևէ այլ միջոց ներգրավել, կամ հակառակ դեպքում եթե ներդրման կարիք չունենային, կարող են այդ գումարը տանել բանկում դեպոզիտ դնել եւ դրա դիմաց Այո, վարչապետ, եթե մի միլիարդ ստանալ հետ ստանալու ավելացված արժեքի հարկի գծով դեբիտոր բանկա պահանջունի տնտեսավարողը, եթե իրան այդ գումարի կարիք կա, ապա նշանակում է ինքը 1 միլիարդ 6 ամսով պետք է վարկ ստանար, ծախսելով ենթադրենք դրա մոտավորապես տարեկան 10%-ը, այսինքն դա կկազմեր առնվազն 50 միլիոն դրամ ծախս, կամ իսկ եթե ինքը դրա կարիք չունի, ինքը կարող է դա 6 ամսով կարող է դեպոզիտ դնել ու ստանալ, ենթադրենք 40 միլիոն հավելյալ եկամուտ։ Այսինքն ուզում եմ ասեմ, սա բացարձակ տեխնիկական չի, սա լրջագույն, կարծում եմ, բարեփոխում է։ Այո, սա ֆունդամենտալ փոփոխություն է, որը տնտեսվարողները իհարկե ժամանակին այսպես ասած բարի նախանձով էին նշում այլ երկրների փորձը, եւ մենք այն ժամանակ ստանձնել ենք, որ մենք այսպես սահուն գրաֆիկով կգնանք եւ այս հարցը կլուծենք, եւ նաեւ 2019 թվականին նաեւ մենք ժամկետանց պարտքեր ընդհանրապես մարեցինք բյուջեի լրացուցիչ եկամուտների հաշվին։ Խնդրեմ, պարոն Քերոբ։ Այստեղ խնդրի կարևորությունը նաև ընդգծում է նրանով, որ այս գործընթացը հիմնականում վերաբերվում է արտահանողներին, այսինքն այն մարդկանց, ովքեր արտահանմամբ են զբաղվում, և այդ առումով դրացիչ դրամական միջոցների ներարկումը, այսպես ասած, հետ վերադարձը տնտեսվարողներին նաև խթանում է արտահանման աճին,
պետք է նաև ասել, որ իրականում դրամային միջոցների ներարկման և համախառն ներքին արդյունքի էլաստիկությունը իրարից շատ ակնհայտ է, այսինքն սա ուղիղ ազդեցություն ունենալու ՀՆԱ-ի վերականգնման վրա։ Ես էլի շատ ճիշտ դիտարկում արեցիք, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք կառավարության ծրագրում ընդգծել ենք, որ մենք ուզում ենք ունենալ արտահանմանը միտված տնտեսություն և հետևաբար այսպիսի խթանների գոյությունը հենց այն քայլերից մեկն է, որ լրացուցիչ խթան պիտի տա տնտեսվարողներին և աջակցություն լինի տնտեսվարողներին, որպեսզի արտահանումը առավել հետաքրքրական ուղղություն դառնա։ Պարոն Հովանեսյան, պարոն Նեիկ, ավելի հասնելու համար։ Պարոն վարչապետ, ուղղակի ուզում տեղեկացնեմ, որ մինչև հիմա էլ գործող կարգավորումներով արտահանման գործարքների վերաբերող ավելացված արժեքի հարկը զրոյական դրույքաչափով հարկվող ներկայիս կարգավորումներով է նախատեսված ամսական կտրվածքով վերադարձման կարգավորումը։ Պայմանը արդենից նախատեսված է և այս առաջարկով մենք միասնական ենք դարձնում ԱԻ վերադարձի մեխանիզմը։ Եվ որպես մեխանիզմի զարգացման հետագա ուղություն մենք քննարկում ենք ներկայումս նաև սահմանին վճարվող ավելացված արժեքի հարկի վերացման առաջարկները, ինչը իրենից շատ ավելի լավ և խթանիչ պայմաններ կստեղծի տնտեսվարողների համար, այսինքն ապրանքների մաքսազերծման գծով ավելացված արժեքի հարկ սահմանին չվճարեն։ Սակայն հաշվի առնելով ներկայիս վարչարական ռիսկերը և այն հնարավոր առաջացող խնդիրները, որոնց զսման ուղղությամբ պետք է վարչարությունը կատարելագործել, այս փուլում դեռևս որպես վարչարություն իրականացնող մարմին նպատակահարմարություն չեն գտնում։ Դա մի փոքր ավելի ուշ, երբ որ կհասնենք հարկային կարգապահության համապատասխան մակարդակի։ Շնորհակալություն։ Այո, բայց դա էլ պետք է արվի անպայման և մենք հետևականորեն պետք է նաև այդ նորամուծությունը մտցնենք։ Պարոն ջան, Ջուղազյան, խնդրեմ, բանն է։ Շնորհակալ եմ։ Հավանաբար այս քննարկումը նաև ուղերձ է մեր գործընկերներին, տնտեսավարողներին, որ այս բոլոր դրական փոփոխությունների արդյունքի հաստատումը կամ վկայությունը ակնկալում է, որ պետք է լինի արտադրողականության բարձրացումը և մեր տնտեսական բոլոր ցուցանիշների դրական զարգացումները, այլապես ինքնանպատակ կլինի, հետևաբար մենք ինչ-որ ժամանակ հետո ենթադրվում է, որ պետք է բոլորս իրար հետ կարողանանք ճաշակել արդյունքները այս կատարված փոփոխությունների, սա այլ կերպ ասած ուղերձամեր տնտեսարողներին, որ այդ միջոցները լավագույն եղանակով օգտագործվեն մեր տնտեսության արտադրողականության բարձրացման համար, որը լավանալու շատ տեղ ունի։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, վերջերս հրապարակվել էր, թե չէր հրապարակվել, համայն դեպս ինձ ուղարկվել է զեկույց արտադրողականության վերաբերյալ, պարզաբանեմ, արտադրողականությունը հետևյալի մասին է, թե մեկ աշխատողը, մեկ գործավորը, մեկ ժամվա աշխատանքի ընթացքում քանի դրամի կամ դոլարի կամ որևէ առույթով արժեք է ստեղծում, և այս առումով իհարկե մենք շատ-շատ զիջում ենք աշխարհի զարգացած երկրներին, ոչ միայն աշխարհի զարգացած երկրներին, այլև շատ զարգացող երկրներին, այդ թվում ԵԱՏՄ երկրների շարքում էլ ամենևին առաջնային տեղ չունենք, և այս առումով պարոն Ջանջուղազյանի դիտարկումը իհարկե չափազանց կարևոր է։ Բայց գիտեք, ես էլի ուզում եմ հետևյալի վրա մեր ուշադրությունը հրավիրել։ Տեսեք, մենք շատ դեպքերում կարիք ունենք չափազանց կարևոր խնդիրները, տերմինները հնարավորինս մատչելի դարձնել հանրությանը, այդ թվում տնտեսվարող հանրությանը, որովհետև ի վերջո, երբ որ արտադրողականություն տերմինը միշտ չի, որ եղել է տնտեսության մեջ, 20-րդ դարի սկզբին, թե կեսերին, Նոբելյան մրցանակի արժանացած տնտեսագետը արձանագրել է, որ տնտեսության մեջ կա այսպիսի կոմպոնենտ, ինչպիսին արտադրողականությունն է։ Հիմա հարց, արդյոք մեր բոլոր տնտեսվարողները իրենց տարեկան պլանները կազմելից, իրենց ծախսեր եկամուտները հաշվարկելիս, արդյոք հաշվի առնում են արտադրողականության կոմպոնենտը։ Վստահ չեմ, որ այդպես է։ Համենայն դեպս իմ
գործընկերներից մեկը վերջերս երբ որ մի քննարկում էինք ունենում, ինքը պատմում էր իր փորձի մասին, երբ որ իրենց ընկերության գործերը այդքան էլ լավ չէին գնում, իրենք չէին հասկանում, թե ոնց որ ամեն ճիշտ են անում, ինչի գործերը առատ չեն գնում։ Եվ երբ որ օտարերկրյա խորհրդատուններ են հրավիրել, առաջին հարցը եղել է՝ ձեր արտադրողականության ցուցանիշը ինչպիսին է, եւ պարզվել է, որ ընկերությունում ոչ մեկ դրա մասին չի լսել ընդհանրապես, այդ ի՞նչ է այդ արտադրողականության ցուցանիշը։ Եվ ընկերության առողջացման գործընթացը սկսվել է արտադրողականության ցուցանիշից։ Ասենք խոսքը տվյալ դեպքում սուպերմարկետի մասին է, որտեղ արտադրողականության ցուցանիշը հետեւյալն էր, թե մի աշխատողը, մի վաճառողը մի ժամում քանի հաճախորդի է սպասարկում, այսինքն մի հաճախորդի սպասարկելու համար քանի աշխատող են իրենք պահում։ Եվ սրանից բխող, ես նկատի ունեմ, պարոն Ջանջուազյան, ինչպես մենք թվայնացման ոլորտում ենք խոսում, այնպես էլ մենք անընդհատ մարդկանց ասում ենք, որ պետք է արտադրողականությունը բարձրացնել, բայց մենք պետք է մարդկանց նաև ներկայացնենք, թե արտադրողականությունը դա ի՞նչ է, այդ ինչպես է պետք բարձրացնել։ Եվ այո, կան ընկերություններ, որոնք ունեն միջոցներ, որ ներդնեն, խորհրդատուններ հրավիրեն, որոնք այս պարզաբանները և պլանները տան, բայց առնվազն, որ մենք մարդկանց, մեր տնտեսվարողներին հուշենք, օգնենք, աջակցենք, որ իրենք իրենց աշխատանքային օրակարգում ունենան նաև տող աշխատանքի արտադրողականության ավելացում, սա շատ կարևոր է։ Եվ այս խոսակցությունը իհարկե անպայմանորեն այդ ընկալումները փոխելու կարևոր մաս է, որովհետև հրապարակային մենք քննարկում ենք այս հարցերը, եթե այս քննարկման արդյունքում ինչ որ թվով տնտեսվարողներ արձանագրեն, որ իրենք էլ իրենց աշխատանքի մեջ իրենք չգիտեն իրենց ընկերության արտադրողականությունը, գործակիցը, գուցե թե սա խթան կհանդիսանա նրանց համար, որ փորձեն այդ հարցի պատասխանը գտնել, եւ գուցե այդ հարցի պատասխանը գտնելիս իրենց շատ պրոբլեմներ թվային տեսքով ուղղակի իրանց սեղանին կդրվի։ Պանն եք ասելու, համեցեք պան։ Մի քանի բան ունեմ ավելացնելու, պարոն հարգելի գործընկերներ, առաջինը ուզում էի ձեր ասածին ոնց որ արձագանքեի, որ այ հետ կապված բարելավումները դեռևս չեն կավարտել, և պեկի նախագահի ասասեն ես դրան վերաբերում, որ փորձենք վարչարությունը լավացնել զուգընթաց, սահմանին գանձվող ԱԱՀ-ն չվերցնենք, դրանով ևս լրացուցիչ գումարներ թողնելով տնտեսության մեջ, իհարկե դա պետք է զուգորդվի նաև մեր բյուջեի և վարչարական հնարավորությունների հետ, բայց դա մեր այսպես ասած ցանկությունների ցուցակումն է։ Երկրորդը արտադրողականության հետ կապված, իհարկե դա մեր տնտեսության ամենամեծ խնդիրներից է, ես թվերով ասեմ, եթե Հայաստանում մի մարդու մի ժամվա միջին արտադրողականությունը մոտ $6 հավասար է, ապա ԵԱՏՄ երկրների միջինը դրանից կրկնակի ավել է, իսկ OECD $11.5 կարգի է, իսկ OECD երկրների միջինը $43 է, դա նշանակում մենք շատ-շատ զիջում ենք մեր մրցակից, ես կասեի, երկրների արտադրողականությանը, և այստեղ Էկոնոմիկայի նախարարությունը հիմա արդեն մի շարք ծրագրեր է մշակում, և շուտով կներկայացվի ձեզ, մեծ ընկերություններին և միջին ընկերություններին արտադրողականության աճի գործում օգնելու հարցում, իսկ խորհրդատվական օգնություն և տեխնոլոգիական օգնություն, նաև մեր կողմից հիմա վերախմբագրվող առաջին ծրագրի մեջ մենք նաև այդ կոմպոնենտները մտցնում ենք արտադրողականության աճի և տնտեսության մոդեռնիզացիայի, ես կասեի։ Շատ լավ, էլի շատ կարևոր էր թվերը արձանագրել, Հայաստանի Հանրապետությունում աշխատանքի արտադրողականությունը $6 է, այսինքն միջինացված բոլորը միասին, այսինքն սա չի նշանակում, որ Հայաստանում աշխատող չկա, որ մեկ ժամվա ընթացքում ենթադրենք $50 արժեք է ստեղծում, բայց միջինացված Հայաստանում $6 է, ԵԱՏՄ-ի միջինը $11 է, իսկ աշխարհի զարգացած երկրների պարագայում $43 է, իհարկե երկրներ կան, որտեղ $100-ը
անցնում է աշխատանքի արտադրողականությունը եւ այստեղ թվային մաթեմատիկական ձևով մեր խնդիրները, պրոբլեմները կարծում եմ իհայտ են գալիս եւ շատ կարեւոր է պարոն Քերոբյան որ այդ ծրագիրը հաջող իրականացվի դրանով մենք եւ տնտեսությանը եւ պետությանը եւ գործարարներին էականորեն օգնած կլինենք համեցեք պարոն ջանջո Շնորհակալ եմ, քանի որ այսպիսի քննարկում ծավալվեց, կարծում եմ միցուցանիշել արժի հաշվի առնել եւ այս ելակետային տվյալները, որ պարոն Քերոբյանը արդարացիորեն ներկայացրեց, մեզ պետք է ոչ թե ընկճի, այլ ընդհակառակը պետքա հիմքանդիսանա մեր հետագա անելիքների համար, իսկ այդ ցուցանիշը, որի մասին ուզում էի ասել, դա աճի տեմպն է, որտեվ պարզ է, որ ելակետով մենք տարբերենք եւ դրա համար շատ ավելի կարեւոր է, որ մենք ավելի արագ աճի տեմպ ունենանք, որպեսզի կարողանանք նվազեցնել խզումը համատարար բարվոք վիճակում գտնվող համեմատության այդ ցուցանիշների համատեքստում ու այս տեսակետից այդ աճի տեմպը նույնպես ցավոք սրտի առայժմ համեստ է մեր ունեցածը որտեվ այդ նույն զեկույցին չի մասին որ դուք հիշատակեցիք նաև դրա արձանագրումն ունի այդտեղ նույնպես մեծ անելիք կա բայց նորից եմ ասում սա ոչ թե պետք է մեզ քցի հաստատության մեջ այլ ընդհակառակը մեզ պետք է լրիվ մոտիվացնի որպեսզի մենք օր առաջ փոխենք իրավիճակը շնորհակալ եմ Շատ լավ, աճի տեմպը իհարկե շատ կարևոր է, որովհետև այս բարձր ցուցանիշով երկրներն էլ իրենք ոչ թե նահանջում են կամ նույն տեղում կանգնած են, այլ իրենք շարունակում են բարելավել իրենց ցուցանիշները, ավելի արագ բարելավել, քան նախկինում։ Եվ տեխնոլոգիական նորամուծությունները իհարկե այս պրոցեսի ամենակարևոր խթանն են։ Համեցեք, պարոն Նորի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, քանի որ այսքան լայն խոսեցինք այս թեմայի շուրջ, ուզում եմ նաև մի շեշտադրում էլ անել երկու հիմնական կոմպոնենտների մասին արտադրողականությանը վերաբերող։ Առաջինը տեխնոլոգիական գնահատման եւ տեխնոլոգիական զարգացման կոմպոնենտն է տարբեր ընկերություններում, որոնք որ էականորեն կարող են տեխնոլոգիաներ ներդնելով և ներգրավելով մասնագետներ համապատասխանաբար արտադրողականության էական աջակցողել և երկրորդ խնդիրը, որ մեզ մոտ առկա է, դա կորպորատիվ կառավարման մշակույթի չասեմ բացակայությունը, բայց ընդհանուր առմամբ նվազ նման մշակույթի տարածվածությունն է և այս երկու ուղղությամբ էլ և էկոնոմիկայի նախարարության հետ և կենտրոնական բանկի հետ մենք քննարկումներ ունենք, որպեսզի համապատասխանաբար կառավարությունը առաջարկություններ ներկայացնի ծրագրերի, որոնք որ կարող են խթանել տեխնոլոգիապես վերազինում ընկերությունների, ինչպես նաև խթանել կորպորատիվ կառավարման մշակույթի ներդրում ընկերություններում, արդեն որոշակի, կարելի ասել, նախնական մտքեր կան և կարծում եմ հենց այս տարվա ընթացքում այդ ծրագիրը կներկայացնենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, կարծում եմ արժի քվեարկել արդեն հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։